Ազգային ժողովի նիստին հաջորդեցին պատգամավորների հայտարարությունները, ԲՀԿ-ական Միքայել Մելքումյանը խոսեց հարկային օրենս գրքի սպասվող փոփոխություններից, ասաց մարդիկ դրան սպասում են, կառավարությանն առաջարկեց չձգձգել։ Արդեն մոտ 6 ամիս է բիզնեսի համար երկար սպասված հարկային օրենս գիրքը բավականին մեծ դժվարություններ է ըստ երևույթին ապրում, որտեղ հրապարակված մի քանի ամիս առաջ այն 6 փոփոխությունները, որոնք ենթադրում էին, ըստ էության դրանցից երկուսը արդեն հերքվել է, այսինքն ինչ փոփոխություն առաջարկում են, միտեղ ինչ որ հակազդեցություն ա լինում եւ չի ստացվում, միգուցե եւ օբյեկտիվ։ Սա նշանակում է, որ այս փուլում ըստ երևույթին չեն կարողանում կողմնորոշվեն այդ հարկային օրենս գրքի բովանդակային ռեալ փոփոխությունները կատարել, եւ ես ասում եմ, կողմնորոշվեք, կամ բերեք, կամ մի բերեք։ Տեսեք, որն է այստեղ տարօրինակը եւ պրոբլեմայինը։ Եթե մենք ասում ենք, որ խորհրդարանական ընտրություններ են տեղի ունեցել, եւ մենք սպասում ենք ներդրումների, որպեսզի կատարվի տնտեսական հեղափոխություն, ապա մարդիկ սպասում են այդ հարկային օրենս գրքի փոփոխություններին։ Եթե դրանք շատ կոսմետիկ են լինելու, ասեք, որ մարդիկ իմանան չսպասեն այդ հարկային օրենս գրքի փոփոխություններին։ Իսկ եթե արմատապես, իսկ ես համոզված եմ, որ արմատական լրջագույն փոփոխություններ պետք է անենք, եթե պետք է անենք, այդպես չի կարելի, որովհետև մարդիկ ներդրում չեն անի, միջև չիմանան, թե այդ փոփոխությունները ինչպիսին են լինելու։ Այսինքն, ստեղ ես առաջարկում եմ կառավարությանը իսկապես հետամուտ լինել, արագ կողմնորոշվել։ Լուսավոր Հայաստանից պատգամավոր Անի Սամսոնյանը խոսեց վերջին օրերին աղմուկանաց իրադարձություններից, այնինչ կատարվել էր Ամիրյան փողոցում, Սամսոնյանի խոսքով դատապարտելի է, հատկապես երբ միջադեպը տեսագրվել եւ տարածվել է համացանցում։ Մենք լայքում եւ սրտիկում ենք ատելություն քարոզող գրառումները։ Մենք ստեղծում ենք եւ խրախուսում ենք ատելություն քարոզող ֆեյքեր։ Մենք ծափ ենք տալիս բռնությունը արդարացնող դուխով տղերքին։ Մենք սոցիալական հարթակներում վիրավորանք եւ հայհոյանք ցփնող պաշտոնյաներին կարգի չենք հրավիրում։ Օրեր առաջ արվեստագետն օգտագործեց խտրական արտահայտություններ, որին հաջորդեցին համացանցային վիրավորանքներն ու քննադատությունները, իսկ Ամիրյան փողոցի միջադեպը ֆիզիկական բռնությունից բացի նաեւ խոսքի բռնություն էր։ Հոգեբանական եւ խոսքի միջոցով արտահայտված բռնությունը եւ ֆիզիկական բռնությունը փոխկապակցված են եւ ունեն էսկալացվելու հատկություն։ Այս համատեքստում ավելի ցայտուն է դառնում բռնությանը իր տարբեր դրսևորումներով, առաջին իսկ պարագայում արձագանքելու իրավական մեխանիզմների անհրաժեշտությունը։ Այն է խտրական եւ ատելության խոսքի մասին օրենսդրությունը, որպես բռնության նոր շրջափուլերի առաջացումը կանխող միջոց։ Եթե մենք ուզում ենք Ադրբեջանում գերեվարված Կարեն Ղազարյանին վերադարձնել հայրենիք, թե երկրի ներսում, թե դրսում ու բոլոր հնարավոր ամբիոններից, պետք է խոսել դրա մասին, նկատեց ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանը։ Ադրբեջանը փորձելու է անել ամեն ինչ, որ քաղաքական ծննդաբերություն ունենև ծննդաբերի եւս մեկ Ռամիլ Սաֆարով կամ երկու Ռամիլ Սաֆարով, դա թույլ տալ չի կարելի։ Մենք ուզում ենք, որ Կարեն Ղազարյանը վերադառնա, ապա կոչ եմ անում բոլորին, պատգամավորներին, դիվանագիտական կորպուսին, իշխանություններին, Հայաստանի Հանրապետության եւ առհասարակ Սփյուռքի հայերին, որքան հնարավոր է շատ, որքան հնարավոր է ակտիվ եւ որքան հնարավոր է ողողել ընդհանրապես այդ դաշտը մեր հայ պատանդների մասին տեղեկությունով։ Կարեն Ղազարյանի Հայաստան վերադարձին են սպասում նրա ծնողներն ու բերդավանցիները, որոնք կառավարության քայլեր չձեռնարկելու դեպքում բողոքի ցույցեր են անելու թե Տավուշում, թե Երևանում, ասաց Ղազարյանի համադասարանցի պատգամավոր Սարգիս Ալեքսանյանը։ 2018 թվականի նոյեմբերի 18-ին, երբ նոյեմբերյանցիները փակել էին միջպետական ճանապարհը եւ խաղաղ ցույց էին անում, հանդիպման եկած արտահայտության նախարարը հավաստիացրեց, որ առևանգված Կարեն Ղազարյանի հայրենիք վերադարձն ապահովելու համար պատկան մարմինները, այսինքն կառավարությունը, ամեն ինչ անելու է։ Սակայն ծնողների եւ գյուղացիների կարծիքով որևէ դրական տեղաշարժ չի եղել։ ԲՀԿ-ական Սերգեյ Բագրատյանն էլ Եղեգնաձորի Նորավանք թաղամասի 270 բնակիչների բողոքներ բերել խորհրդարան։ Թաղամասը զրկված է կոյուղագծից եւ բնակիչները հարմար ապրելու հնարավորություններ չունեն։ Հասկանալի է, որ կառավարությունը այս պահին շատ միջոցներ չունի, բայց այս սուղ միջոցներից փորձենք նաև օգնել մեր համակարգացիներին, որովհետև ի վերջո մեր բոլորիս ցավը, մեկի ցավն է եւ մեկի ցավը բոլորիս ցավը պետք է լինի։ Այստեղ չպետք է մենք առանձնացնենք, որ 270 քաղաքացին 10,000 չեն կամ 20,000 չեն, այլ հատկապես կարևոր ենք այս փոքրիկ թաղամասի փոքրիկ բնակիչների հոգսերը, երեխաներ, որոնք
վաղվա մեր քաղաքացիներն են, մեր զինվորներն են։ Վաղը ազգային ժողովի նիստի ավարտին սպասվում է հարց ու պատասխանը կառավարության հետ։ Վոլոդիա Հովսեփյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։